Ես ուղղակի ապշած եմ այդ մարդկանց հոգեկան առողջության վրա առաջինը, երկրորդը ինչպես կարելի է սպանությունը կամ նման ողբերգությունը կապիտալիզացնել քաղաքականապես, եւ երրորդը ինչպես կարելի է անտեսելով այն փաստը, որ տվյալ անձի հարազատները, բարեկամները ողբում են եւ սգի մեջ են, դուք փորձեք դա բերեք քաղաքական դաշտ եւ դրա վրա հիմնեք ձեր քաղաքական խոսույթը։ Ես կարծում եմ, որ դրա արձագանքը կստանան այդ նույն քաղաքական ընդդիմախոսները նաև ընտրությունների միջոցով, հարազատների միջոցով, այն մարդիկ, ովքեր տեսնում են, որ այդ տմարդի գործելաոճը շարունակվում է, շարունակելու են իրենց պատասխանատար քաղաքական ընդդիմությանը։ Բայց ինչ վերաբերվում է իրավապահ համակարգի մասով, ես հորդորում եւ պահանջում եմ, որ այս հանցագործությունը պետք է շատ խստիվ դատապարտվի բոլոր կողմերի կողմից եւ ամենակարևորը շատ արագ պետք է իրականացվի քննչական գործողությունները եւ հանգուցալուծում տեսնի հասարակությունը, որպեսզի այդպիսի խոսույթն էլ ինքնին այլևս իչիք դառնա։